Տանեկին դիմել են օգնության համար եւ ուսան կարել են ու մենք ստացել ենք մեր օգնությունը կովը հավերը սնունդը վառելափայտը ամեն ինչ անգամ Անդրանիկի սպորտի վարձը մի տարվա լրի հարցերը լուծացա շնորհակալություն եմ հայտնում այս կազմակերպությանը, որ իմ ընտանիքին, իմ նման անապավ ընտանիքներին օգնության են հասնում։ Ես շնորհակալ եմ, որ մի տարվա երևի ավել սնունդ ամեն ինչն են ստացել։ Շնորհակալություն եմ հայտնում, որ ինձ աջակցում են, ես գնում եմ սպորտի։ Որտեղ ես գնում, կասես։ Գնում եմ սպորտ կոմիտեի նախարարության։ Սպորտ կոմիտեի նախարարության դալիճը։ Ես կովա տրեներ եմ։ Ինկեր Վարդան։ 5 անգամ ոչի տեղ եմ զավեցրել, 3 անգամ երրորդ, 2 անգամ երրորդ։ Մենակ, մենակ, դու քանի տարեկանից ես պարապում։ Շատ տեղեր եմ դիմել, շատ ամեն տեղ, բայց միայն այս նախաձեռնության տեղից եմ, որ միայն առաջին անգամ որ օգնություն եմ ստանում ու շատ իսկապես շնորհակալ եմ, Աստված օրհնի ձեզ, ձեր ամեն ինչ, չգիտեմ ոնց ասեմ,